Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ուզենք չուզենք, ժամանակն է, որ վերադառնանք մեր արդյունաբերություն ստեղծելուն, վերականգնելուն, ինչ որ հնարավոր է, և կրկնեմ, հա, դա կարող է Հայաստանում լինել բացառապես հիմնա որպես լոկոմոտիվ քարի արդյունաբերության վրա ստեղծված տնտեսություն։ Պետության մոդելի փոփոխություն է, բայց կադրային փոփոխության համար հիմա նախակախոսը չէ, ինքը ուզում է մնալ վարչապետ, որովհետև կադրերին լավ տեղավորի։ Եթե ասեր, որ այդ կադրերը չեն լինել իրենց միջավայրի զավակներն ու դուստրերը, հրաշալի կլիներ, բայց ապրենք տեսնենք, մենք պատմական փորձ ունենք։ Երկրի միջավայրի զինվորի համար հայրենասերական միջավայրի առաջացում, ես գիտեմ, որ ուրեմն դիրքերում նաև մարդիկ դժգոհում են դաստիրագության են վիճակից, առաջինը մարդկային գործոնն է, ուրեմն են վիճակից, ինչ որ տրվում է արդադրանք որպես զինվոր երեխա բանակի ուղարկում, երկրորդ արդիականացումը նորագույն տեխնոլոգիաներն են, ինչի մասն է խոսքը, հագեցվածությունը, բանակում բացառելը կոռուպցիան, գեներալներին ամերիկյան փորձով կշռել և ուրեմն պաշտոնաթող անել։ Բանակի գլխավոր շտաբը պետք է լինի ինչպես որ կոչված է այն գլխից ստեղծման պահից բանակի ուղեղային կենտրոնը։ Հիմա պետք է բանը դնել չափորոշիչներին այս ստուգել։ Բանակի գլխավոր շտաբը ուղեղային կենտրոն կա թե չկա որպես, որտեղ բանակի գլխավոր շտաբն էլի պատերազմի ղեկավարում, կարգավորում և այլն։ Եթե Հայաստանը ռիս չանի այս կադրային բանկը չբեռնաթափի, առաջինը իշխանության մեջ, պետության մեջ, չբեռնաթափի, ում որ ասենք վերագրվում է կոռուպցիա, անկախ այն բանից, ինքը մեղավոր է թե չկա, թե չկա, եթե ուրեմն բանակի սպայական կազմը իսկապես ինտելեկտուալ չդառնա, գեներալիտետի մասին է խոսքը, երկրորդը, բանակի համար բացառիկ կարևորությունը միջին կողակի սպայական կազմի պատրաստումը, ու սա բացառիկ է, ուրեմն եթե սրանք չեղան, մենք շատ արյուն ենք տալու, տարածաշրջանը հեղաբեկման շրջան է, տեսնում եք փոշիանում է մեր ձեր միջին արևելքը, գերտերությունները ուրեմն այսօր իրենց զենքի ուժով իրենց հարաբերությունները ճշտում են Սիրիայի տարածքում, Իրաքում և այլն, այսինքն ինչպես որ Թուրքիան և Ռուսաստանը Հայաստանի տարածքում ենքան կռվեցին, մինչև Հայաստան չմնաց, ազատագրվեցինք մենք լրիվ այդ խանդավառությամբ էլ, ուզում եմ ասել, սրանք այդ բաներն են, բայց հետո ասեմ մի բան, որ աշխարհակարգը ինքը դինամիկ փոփոխության վիճակի մեջ է, սա գլոբալի մասին է, և այստեղ ամենահայտ անակնկալներ ակնթարթով կարող են լինել, սա պետք է նկատի ունենալ, որոնց կանխատեսելության մակարդակը խիստ ցածր է։ Ինչ տեսակ անակնկալների մասին է խոսքը։ Տեսեք ինչ է լինում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։